Բարդան ջան, շնորհավորում եմ ես։ Հրաշալի ցուցահանդես է։ Պարոն Ավակյան, ես ուրախ եմ, որ ես հնարավորություն եմ տալիս եք մեր երիտասարդ նկարիչներին, որոնք կարողանում են ցուցադրել իրենց և դուրս գան ասպարես, որտեղ այսօր գիտեք բավականին բարդ է ցուցադրվել և ամեն մարդ չի, որ կարող է ռիսկ անել այսպիսի ցուցահանդես բացառել։ Շնորհավորում եմ ես Վարդանջան, պարոն Ավակյանին, պարոն Ավակյան, շնորհակալ եմ ձեզանից, որ նման հնարավորություն եք ստեղծել մեր երիտասարդ նկարչի ցուցադրվելու համար։ Հարգելի ներկաներ, սիրելի հյուրեր, ուսանողներ, երիտասարդներ, Հայաստանի երիտասարդական հիմնադրամ առաջին անգամ չէ, որ երիտասարդ արվեստագետներին և նաև առաջին անգամ չէ, որ ընկալում է Վարդանը։ Մենք տևական ժամանակ աշխատում ենք Վարդանի հետ, հնարավորություններ տալով դրսևորվելու և դրսևորվելու լավագույն ձևը հնարավոր ցուցահանդեսներ կազմակերպել։ Մենք այս ցուցասրահը, այս ամբողջ մի մեծ տարածքը, որը գտնվում է Աբովյան փողոցի վրա, թողել ենք արվեստագետներին։ Եթե նկատել եք, մենք կարողացել ենք այնպիսի հարմարանքներ ստանալ, որ երիտասարդները այստեղ կարողանան օգտագործելով այս սրահը ինքնադրսևորվել։ Այսինքն Աբովյան փողոցում ունենալ նման հնարավորություններ, սիրելի երիտասարդներ, ինքը աննախադեպ է։ Մենք ամբողջ սրահ ենք նվիրում երիտասարդ արվեստագետներին և դուք կարող եք նաև այս իմ հայտարարությունը փոխանցել ձեր արվեստագետ ընկերներին, որ իրենք նույնպես կարող են ցուցադրվել այսպես։ Իսկ ինչ վերաբերում է Վարդանին, Վարդանի ստեղծագործությունները ես չէ, որ պետք է գնահատեմ, որտեղ մասնագիտական նման հմտություններ չունեմ, բայց ասեմ, որ ինձ շատ դուր է գալիս իր արվեստը, այս նկարների ձևը, տիպը, որտեղ իմ կարծիքով ինքը անկրկնելի։ Ես չեմ ճանաչում որևէ մեկին այս տարիքային խմբում, որ նման կերպ է ներկայացնում իր մտքերը, նման կերպ է ընկալում կնոջը, ոնց որ ասեցիք, մենք նկար յուրահատուկ է և ամեն դեպքում Գովասանքի խոսքերի արժանի։ Շնորհավորում եմ, ցանկանում եմ, որ նմանատիպ ծրագրերն ու միջոցառումները քո կյանքում շատ-շատ լինեն և դու չհասցնես ուղղակի հավաքես նկարները, քանի որ հրավերները տարբեր ձևեր ցուցադրվելու շատ-շատ։ Նախ շնորհակալություն եմ Մաթիս Բանդամոյանը ստեղծագործական հատկի թվիճքը երիտասարդների, դա այն ամենափակ կապիտալն է, որը կարծես ուսալից ընկերում է և որի համար լավագույն պայմաններ այսօր ստեղծում է երիտասարդական հիմնադրամը։ Ձեր ողջունեության համար լինելով հիմնադրամի շնորհակալություն եմ շնորհակալություն եմ Մաթիս։ Ես ձեզ շնորհավորում եմ, մաղթում եմ ստեղծագործական նոր դերեկ և ուզում եմ հավաստիացնել, որ այն հնարավորություններից ստեղծեք ձեր արվեստի։